Մարդու ամենակարևոր սեփականությունը նրա անձնական արժանապատվությունն է։ Ես իմ ամբողջ կյանքում ղեկավարվել եմ Սովորովյան հայտնի սկզբունքով, կյանքս հայրենիքիս, պատիվս ոչ մեկի։ Սերյան Մուշեղի Օհանյան, զինվորական կոչումը գեներալ գնդապետ, Արցախի հերոս։ Ծնվել է 1962 թվականին Շուշիում, 1974 թվականին ծնողների հետ տեղափոխվել է Հայաստանի Նաիրիի շրջանի Մրքաշեն գյուղ, 1983 թվականին ավարտել է բարձրագույն ռազմական համազորային հրամանատարական ուսումնարանը, գերազանց և անբասիր զինվորական ծառայության համար պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության, Արցախի, ինչպես նաև Խորհրդային Միության տարբեր աստիճանի շքանշաններով և մեդալներով։ Ծնողներս ասում են, որ մանուկ հասակում ես առանձնակի հարգանք եմ ունեցել համազգեստի նկատմամբ, հատկապես ոստիկանական, և ասել են, որ ցանկանում եմ ոստիկան դառնալ և պաշտպանել մարդկանց և մեր թաղը։ Դպրոցում սովորելու ժամանակ ես գիտակցեցի, միայն թաղը պաշտպանելը կարևոր չէ, պետք է զինվորական դառնալ, և որոշեցի այդ տողով գնալ և պաշտպանել մեր ընդհանուր հայրենիքը։ Ես լինելով էությամբ զինվորական, միշտ իմ գործունեության մեջ առաջնորդվել եմ հետևյալ սկզբունքով՝ մարդու մեջ արթնացնել ինքնաճանաչողության զգացմունքը և հնարավորություն տալ, որպեսզի նա համարձակ գործի, համարձակ արարի և հասկանա, որ ինքը որևիցե մեկ մարդու հլու կամակատարը չէ, այլ ընդհանուրի մասնիկն է, և պետք է գործի շնորհիվ նախաձեռնողականության և նաև խղճի թելադրանքով։ Եվ հենց նույն խղճի թելադրանքով ու վտանգի մեջ գտնվող հայրենիքին ծառայելու վճռականությամբ Գերմանիայում տեղակայված խորհրդային զորախմբի սպա Սերյան Օհանյանը 1988 թվականին խնդրում է տեղափոխել իրեն անդրկովկասյան զինվորական օկրուգ։ Մեկ շաբաթ գիրովաբադում ծառայելուց հետո նոր զեկուցագիր է ներկայացնում ու վերջապես տեղափոխվում Ստեփանակերտ։ Նպատակը միայն մեկն էր՝ ծանոթ լինելով արցախյան շարժմանը և ծավալվող բոլոր իրադարձություններին, մասնակից լինել և փորձել օգտակար լինել մեր ժողովրդին։ Ստեփանակերտում ծառայելու ժամանակ, իհարկե, ես և իմ ընկերները գտնում էինք երկակի վիճակում, մի կողմից ծառայական պարտականությունների կատարումներ խորհրդային բանակում, մյուս կողմից նաև մտածելներ սեփական ժողովրդի անվտանգության մասին։ Սերյան Օհանյանը ընտրության առջև կանգնեց։ 1989 թվականին ընդունվել էր Ֆրունզեի անվան բարձրագույն ուսումնական հաստատություն։ Օհանյանն ընտրեց առավել բարդ, բայց այդ պահին ազգի համար առավել կարևոր ճանապարհը։ Ղարաբաղը ասես պատերազմ է, ես Ղարաբաղի ծնունդ եմ ասեց, ոնց թողնեմ պատերազմը, թե գնում եմ սովորելու։ Ես բայովի ոֆիցեր եմ, ես պետք է մեր ժողովրդի կողքին լինեմ և նրանց օգնեմ։ Մենք ոչ միայն ռազմական գիտելիքներով, այլ նաև զենք, զինամթերքով աջակցեցինք մեր ժողովրդին, մեր արցախյան հատվածին։ Առաջին հերթին կապն էր ժողովրդի հետ, այնուհետև կապը ինքնապաշտպանական ջոկատների և նաև Արցախի ղեկավարության հետ, և մեր իմացության շրջանակներում նախ ռազմական գիտելիքներով էինք աջակցում և տեղեկություններ էինք հաղորդում նրանց սպասվող իրադարձությունների և նաև զինված ուժերի մասնակցության, պարեկային ժամի և այլի։ Եղել են պահեր, և մենք տեղակայել ենք մեր ստորաբաժանումները, որոնք, որ այսպես կարելի ասել, որ անջատման բնագիծ են հանդիսացել մեր և ադրբեջանցիների միջև։ Սերյան Օհանյանը զիվոները տրամադրել, ուզբեկներ, ռուսներ, որոնք եկել են Գանձասարի շրջապատում տեղակայվել են, որպեսզի մեր պատարագի անդորը ապահովեն։ Ստեփանակերտի գունդը խորհրդային միության փլուզումից հետո 91 թվականի վերջին դուրս հանելուց հետո մենք մնացինք Արցախում և միացանք ինքնապաշտպանական ջոկատների։ Սերյան Օհանյանի և բանակի այլ հրամանատարների ջանքերով մի քանի տարվա ընթացքում նվիրված, բայց անկազմակերպ
քաջարի, բայց անփորձ կամավորականներից ու նորակոչիկներից հաջողվեց իսկապես հզոր բանակ ստեղծել։ Պաշտպանության բանակը արագ տեմպերով սկսեց կազմավորվել։ Մենք բավականին լուրջ աշխատանք ծավալեցինք կազմակերպչական բնույթի, պատերազմի հետևանքները վերացնելու, կազմավորելու համապատասխան ստորաբաժանումներ և զորամասեր, և ամենակարևորը զբաղվելու առօրյա գործունեությամբ, մարտական պատրաստություն, դաստիարակություն։ Ինքան ընդհանրապես իր վրա զբաղվում է ամենի հարցով, ոչ թե մենակ ռազմական գործողություններով, այլ և տնտեսական, այլ և քաղաքական։ Բայց շուտով Օհանյանը ստիպված էր նոր ընտրություն կատարել։ 2007 թվականին առաջարկ ստացավ տեղափոխվել Երևան։ Ես յուրաքանչյուր իմ որոշում ընդունել եմ խորը վերլուծության արդյունքում իրադրության գնահատման, և ես եկա այն եզրակացության, որ բանակաշինության համար այլևս անհրաժեշտություն է խորը համակարգային բարեփոխումները, որը որ առանց Հայաստանի, առանց հայկական զինված ուժերի դժվար է։ Ու Հայաստան տեղափոխեց նաև իր աշխատավոճն ու սկզբունքները. ժողովրդավարություն, թափանցիկություն, բայց նաև նախաձեռնողականություն, սեփական տեսակետը համարձակ արտահայտելու կամք։ Ունեցել եմ հաջողություններ իմ ծառայողական և ընկերների հետ միասին, հետևողականորեն վերլուծության արդյունքում վեր եմ հանել այն բոլոր բացթողումները, որոնք որ կան։ Սխալներ եղել են, աշխատանք ենք տարել այդ սխալները վերացնելու ուղղությամբ։ 2016 թվականին Սերյան Օհանյանը նոր ընտրության առջև էր կանգնել։ Պահելարժությունը հաշվի առնելով ու մնալով իր սկզբունքներին հավատարիմ, որոշեց շարունակել ծառայել հայրենիքին, բայց արդեն ոչ որպես զինվորական, այլ որպես քաղաքական գործիչ։ Խորը վերլուծելով իրադրությունը, բանակային այսօրվա գործունեությունը և նրա առաջընթացի ապահովման ուղիները, ես եկա այն եզրակացության, որ միայն բանակով չէ, որ մենք կարող ենք մեր անվտանգությունն ապահովել, ես համոզված եմ, որ ամուր բանակ և անվտանգային համակարգ ունենալու համար պետք է ամուր զարգացած տնտեսության թիկունք ունենալ։ Սերյան Օհանյանը թերությունների և բացթողումների մասին նաև պաշտոնավարելու ընթացքում է բարձրաձայնել, բայց ոչ հրապարակայնորեն, որի բարոյական իրավունքը պաշտպանության նախարարը չուներ։ Պաշտպանության նախարարի պաշտոնը տարբերվում է այլ նախարարների պաշտոններից, և նա հրապարակային գործունեություն չի ծավալում, հատկապես այն խնդիրների շուրջը, որոնք որ գաղտնիություն են պարունակում, իսկ դա չի ասում նրա մասին, որ ես նախկինում հանդուրժել կամ չեմ բարձրաձայնել բոլոր այն թերությունները, անարդարությունները, որ եղել են և մեր մեջ, և նաև պետության մեջ, որտեղ որ պետք է եղել, ում որ պետք է եղել, ես բարձրաձայնել եմ, և հիմա էլ համոզված եմ, որ պետք է շարունակեմ դրա մասին խոսել, և համոզված եմ, որ մեզ, ինչպես ես նախկինում ասել եմ, օդի պես ազատություն, ջրի պես մաքրություն և հացի պես արդարություն է պետք։